Զգացել եք ինչ երգեր ենք լսում մենք ամեն օր։ Գնա կյանքը կովայելի, գնում ես որ վայելես, մեկ էլ քեզ խնդրում եմ, մի գնա։ Արա դե սպանեցիք էլի, կողմնորոշվենք։ Էս ինչ են դարել մեր երգերը։ Ով առօրյայում ինչ անում է, դրա մասին երգում է։ Զանգում եմ քեզ ամեն գիշեր, ինձ ասում ես բանի գիշեր։ Էդ ինչ երգա։ Դա լավ չի, ավելի պրիմիտիվ գրեք։ Ասենք երգեք, մինչև հասնեմ սպալնի պարկեմ, մտնեմ տուալետ մի հատ քեմ։ Ով ինչ ուզում է, դրա մասին երգում է։ Գիտես հիմա ինչ կուզեի։ Ինչ կուզեիր։ Պատահականույն զանգես։ Պա, էլ ինչ կուզեիր։ Ես էլ կուզեի, որ էլ տենց երգեր չերգեք, հիմա ինչ, ես էլ դրա մասին երգեր երգեմ։ Ասեմ, գիտես հիմա ինչ կուզեի, մի հատ ուրիշ գործ գտնեիր, ասեիր մաղարիչ ունեք, երգելը թարգելեմ ես։ Բա վաստակավորի կոչումները, Menu.am-ից արագ են առաքում արդեն։ Կներեք, վաստակավոր ստացել եք։ Դեռ չէ։ Երբ կստանաք, հեսա մի երկու հատ իշխանավորների քեֆերին երգեմ կստանամ, Խարեբ ջան։ Արա այս երկրում գոնե վաստակավորի կոչումը վաստակեք։ Ինչքան մաստակավոր կար, դարավ վաստակավոր։ Բամբախ զամբախ կլիպներից ոնց եմ քայքայվում։ Այո, նայում ես մի հատ բուխտի, բարախտի, յաբախտի, յախտի վրա, մի հատ կիսատկլոր, ակլոր, 5 համարի աղջիկի հետ տժում ա։ Բայց մի սուրը տենում ես այդ գյադեն կանգարում կանգնած 5 համարի մարշրուտքին սպասելով արևի տակ ա տժում։ Այ տղա ջան, փաստորեն դա քո կլիպը չէր, հա՞։ Քո երազած տղու կլիպներ։ Երկիչ էլ կա մի հատ կլիպ ա հանում ու մի 10 տարով կորում ա։ Մեկ էլ օրերից մի օր տենում ես պլակատ։ Էս ինչան, 10 տարի բեմում։ Արա փաստորեն էս 10 տարին բեմում ա եղել։ Մենք էլ ասում ենք ուր էր կորել էս ճ***ը։ Գոնե որ տարիներով կորում եք, մի բան արեք, որ արդարացված լինի այդ անհետանալը։ Հենա օրինակ երգչուհիներ կան, գնում են Ամերիկա, պրոշներն են լցնում, կրծքերն են լցնում, հետո գալիս են Հայաստան, համալիրն են լցնում։ Ամենաշատը գիտեք, որ երգչուհիների վրա եմ զարմանում, այն որ երգել չգիտեն, բայց շատ արագ առաջ են գնում։ Կլիպներ են նկարահանում, համերգներ են դնում, ասում ես՝ «Բալավ, քո հովանավորով ա»։ Ասում ա՝ «Բա ինչ եք խոսում, ի՞նչ հովանավոր, ես ամեն ինչի իմ ուժերով եմ հասել, հովանավորս որս ա»։ Հասկանում ես, որ ճիշտ էլ ասում ա այդ աղջիկը, հովանավորս որս ա։ Սիրելի շոու բիզնեսի ներկայացուցիչներ, եթե հնարավոր ա, նենց արեք, որ մեր շոու բիզնեսում մի քիչ էլ շոու լինի, էլի, հոմենակ բիզնեսը չի։ Գիտեք ինչի եմ ասում, որովհետև ցավոք ձեր թեթև ձեռքով շատ վաղուց հայկական շոու բիզնեսի բիզնեսն եկել է։